հայը որտեղ որ կա, հայի հետքը այնտեղ է, եւ մենք որոշեցինք այս սփռվածության եւ հերավորության վրա գտնվելով փորձել համատեղել, հավաքել, իմի բերել, միավորել եւս մեկ ծրագրով մեր համայնքային եւ ազգային արժեքները։ Նուրը, որպես մեր ազգայինը, հայկականը եւ խորհրդանշում է Հայաստան երկիրը, Հայաստան աշխարը, իսկ հատիկները մեր ազգի, մեր ժողովրդի ներկայացուցիչներն են, որոնք սփռված են աշխարի տարբեր երկրներում։